Армен Едигарян. They're gonna clean up your looks with all the lies in the books to make a citizen out of you. Because they slept with a gun and keep an eye on your son so they can watch all the things you do. Because that's what's never worked, they're gonna give you a smirk, 'cause they got methods of keeping you clean. They said you rip up your head, your respiration to shreds, another cog in the murder machine. They said that teenagers care, believe that shit out of air. They could care less as long as someone appears. So darken your clothes or strike a violent pulse. Maybe they'll leave you alone, but not mad. The boys and girls in the clique, the awful names that they stick, you're never gonna fit in, much kid. So if you're troubled and hurt, what you got under your shirt will make them pay for the things that they get. They say that teenagers care, believe them shit out of bed. They could care less as long as someone appears. So darken your doors or strike a violent pulse. Maybe they'll leave. Believe in shit out of there. They could care less as long as someone appears. So darken your clothes or strike a violent pose. Maybe they'll leave you alone, but that's me. They say teenagers care. Believe in shit out of there. They could care less as long as someone appears. So darken your clothes or strike a violent pose. Maybe they'll leave. Armen! Վերջի գրեմի ժամանակ ես հասկացա, որ խարիզմատիկ երիտասարդությունը հաղթող է ընդհանրապես, և սա նոր տենդենց է ու լավ տենդենց է, գիտարով մարդիկ, ազատ ամեն ինչից, մի քիչ է, որ լավ են երկում ընդհանրապես ամեն ինչ հրաշալի է, բայց խարիզմը ամենա առաջի բանն է, որ մարդ պետք է բեմում ունենա, էդ յա, լինումա, ղաջան, յա, հաղթի հարց, բախտի հարց է։ Արմեն, դու ինչ որ անում ես, քո ֆալշերի հանդերց, ամեն ինչով հանդերց, դու լավն ես։ Ես քեզ շնորհավորում եմ, Գարի, քեզ եմ շնորհավորում, որտեվ իսկապես կայֆ համարեց ու ես զգացի, որ ես ինձ լցվեցի էներգետիկայով, կարանք շարունակենք առաջ։ Բոլոր ալտեր էգոները այս պրոյեկտում կանգնած են բեմի վրա։ Շնորհակալություն, Գյուրջին, շնորհակալություն։ Հեքիաթային կիսան է, ինչ եք դուք տեսնում այս ամեն ինչի մեջ։ Ես վստահ կարող եմ մի բան ասել, որ ես քանի որ խմբերի ղեկավարն եմ։ Իսկ ինչ կասեք այս երեխում ասեք։ Միակ մարդը, որին ես որպես իմ խմբեր նաև սիրում եմ, այդ գիտի Արմենն է, շատ հարցերում ես Գարիկի հետ կարողա տարակարծիք լինեմ, բայց երբ ինքը Արմենին վերցրեց իր խումբ, ես հասկացա, որ Գարիկն էլ է իմ մոլորակից։ Ես իրան մոլորակից չեմ, բայց Գարիկը իմ մոլորակից էր այդ պահին։ Գալիս գնում ա։ Գիսան, ինչ կասես այս երեխու մասին, վատը։ Ես չեմ կարող այս երեխու մասին ոչ մի վատ բան ասեմ, չեմ կարող։ Իսկ լավ։ Հիմա արդեն լավն էլ չեմ կարող ասել։ Որովհետև իր մեջ ամեն ինչ իրաց մոլորակում չեն ասում ոչ մի բան։
Չէ, ինձ ճիշտ հասկացեք, շատ բաներ կարող ես արտահայտել խոսքերով, բայց այս պահին ես ոչինչ չեմ կարող արտահայտել խոսքերով, որտեղ ինձ համար ինքը չգիտեմ, մեր ժամանակվա հերոսն է։ Ահա։ Խարիզման արդեն ասեցիք, ու դա իր զենքը հենց խարիզմանա ու գիտարը, այն ուժը, որը որ բոլորին գիպնոզացնում է, որպիսի այն ինչ որ ինքը փորձում է եւ անում է ավելի վատ, քան նվագում է, որպիսի փակի բոլորի ականջները եւ աչքերը, եւ դա իր մոտ գերազանց է ստացվում։ Բայց ես մի հատ հարց ունեմ, գիտեմ, որ Արմենը 17-16 տարեկան է, այո, ինչ որ անցումային շրջանից մի բան քո մոտ մնացել է ձայնի մեջ, որովհետեւ չէ, անցումային շրջանից մնացել է այն, որ ուզում է երգի, բայց դեռ չի ստացվում, այսինքն դա մի քիչ գոռոցին է նմանվում, չգիտեմ, ռոքում պարտադիր է գոռալ, թե պարտադիր չէ, ես կուզենայի, որ դու դու գիտար հրաշալի ես նվագում, հրաշալի պահում ես քեզ բեմում, աչքերով խաղում ես, ամեն ինչ շատ ճիշտ է, ուշադր, մի քիչ էլ միկրոֆոնը սիրի, այնպես ինչպես որ սիրում ես գիտարը, ինչ? Լավ խորհուրդ տալիս, ասում եմ, թանկ խորհուրդ նաև, մի քիչ էլ սիրի բարձրախոսը, որպեսզի նույնքան ամեն ինչ հրաշալի լինի, ինչպես որ նվագելը եւ բեմում պահելու խնդիր դու չունես, միայն երկեցողության միայն երկեցողության վրա ուշադրություն դարձրա եւ վերջ։ Վերջ։ Ամեն ինչ հրաշալի է։ Բայց իր սրտով եւ հոգով քեզ առաջինը քվեարկել է մի մարդ, նրա անունն է Պապոյան Գարիկ, լսենք նրան։ Ինչ վերաբերում է Արմենի երգեցողությանը, ես լսել եմ, ինչպես է Արմենը երգում ստուդիայում, երբ որ ուզում է ձայնագրվել, երգում է հրաշալի, շատ մաքուր, շատ գեղեցիկ, երբ որ նրա մոտ նրա դիմաց չկհանդիսատես եւ նրա ձեռքերում չկա գիտար, որ ինքը նաեւ պետք է էներգիա փոխանցի, երբ որ ինքը դուրս է գալիս բեմ, ինքը ունի այն բոլոր տվյալները, որ դուք հիմա իրանից պահանջում եք որպես երգիչ, ինքը ոգևորված այդ էներգիան տալուց, ինքը ուղղակի շեղվում է այդ ամեն ինչից։ Մի արդարացի, շատ լավ, չեմ արդարացնում, ստոպ, լսիր մինչև վերջ, նորից եք նախատում, լսեք, ինչի համար դա, ես ինչքան լավ իմ սիրած խմբերի համերգներին եղել եմ եւ գիտեմ ինչքան հրաշալի ձայներ ունեն այդ վոկալիստները ռոք խմբերի, իրանք համերգի կեսից մեկը ոգևորում են այնքան շատ ու էներգիան ստելով տալ շեղվում են երգից էլ, միկրոֆոնից էլ, այդ նորմալ է, դեք ինչից է գալիս, երգը ու իր առածը շատ սիրելուց, դրանից է ինքը ոգևորվում ու դրանից է որ վոկալային կարող են չոր շեղումներ լինի, բայց դա մեծ աշխերի մասին է խոսում, ընդհանուր պատկերը հրաշալի է, որովհետեւ որ ձայնը պակասում է, երգը դրանից չի պակասում, Անդրեյ չէ, Արմեն, փոփ կատարողներին դրանից հետո սկսում են շատ մեղադրել, այսինքն ռոքում երբ որ վատ են երգում, դա նորմալ է, չէ, չէ, ես քեզ ասում պատճառը, ոչ թե երգողն է վատ, մենք երբ որ ոգևորվում ենք եւ վատ ենք երգում, զրոմ ենք համարին, երբ որ փակեք ձեր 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 ձեր, չէ, այդպես մի նայեք, նայեք ընդհանուր, երբ որ դու կարող ես թերանաց ինչ որ միտեղ, հիշում ես քո երեխաներից մեկը բարի պատճառով թերացավ վոկալում ու ես ասացի որ դա բարի պատճառով է, այո, ինքը դա կոմպենսացնում է իր մնացած լավ կողմերով, ես էլ անվճար խորհուրդներ, բրավո Արմեն, շնորհակալություն, լավ ելույթի համար։ Իսկ հիմա մենք լսենք Արմենը ինչ կարծիք է իր ելույթի մասին, որովհետև իր կարծիքը կարող է լիովին իր կարծիքը կարող է չհամապատասխանել ձեր 4-ի կարծիքներին, ասա Արմեն ջան, դու ինչ զգացիր։ Հաճույքով քվեարկեք Արմենի օգտին, 01 համարի ներքով, 10:55 կարճ համարին ուղարկելով բջային բոլոր օպերատորներից ձեր հաղորդագրությունները եւ նշելով նախընտրած մասնակցի հերթական համարը, օրինակ Արմենի պարագայում դա 01-ն է։ Քաղաքային ցանցի Վիվասելի եւ Բիլայնի բաժանորդները կարող են քվեարկել զանգահարելով 09707070 հեռախոս համարին ու հետեւել հրահանգներին։ Ինչպես նաև օգտագործեք այսօրվա հեռահաղորդակցման կապի միջոցները՝ www.shantv.com եւ այնտեղ անվճար կարող եք քվեարկել, ոչ մի կոպեկ չծախսելով քվեարկության վրա, բայց ծախսելով ձեր ժամանակը եւ այդ ժամանակը դարձնելով նրանց համար հետաքրքիր հաջորդիվ գալա համերգներին ներկայանալու համար։ Ժյուրին, եթե հիմա ինձ լսի, ես կարաչարկեմ ծափահարություններով ճանապարել մեր մասնակցին։